մենք արդեն նման խոչընդոտների հանդիպել ենք, այսպես ասած, առաջներում այդպես չէր, մենք կարողանում ենք զինվորին օգնել, ազատամարտիկին օգնել, անապահով ընտանիքին օգնել, իսկ ներկայումս ինչ-որ խնդիրներ է առաջանում, մենք չեն թույլատրում, այսինքն ֆինանսավորումը որտեղից, ինչ միջոցներով եք դուք կարողանում օգնել տվյալ ընտանիքին, բայց ես այսպես ասեմ, մեր կանոնադրության մեջ մտնում են այն կետերը, որով որ մենք ամսական մեր գրպանից, այսպես ասած, գումարներ ենք հավաքում, եւ մեր միջոցներով կարողանում ենք օգնել, ասենք, ամենավատ ծայրահեղ ընտանիքներին, նույնիսկ հագուստով, սնունդով, ինչով որ կարողանում ենք, եղել է ընտանիք, որ լույսն է անջատվել, այսպես ասած, ազատամարտիկի զոհված ազատամարտիկի ընտանիք է եղել, եւ բազմանդամ ընտանիք, եւ մենք կարողացել ենք ինչ-որ չափով օգտակար լինել, բայց այսօր այդ բոլոր այդ կետերը սահմանափակումով են, մեզ չեն թույլատրում մենք օգնենք անապահով ընտանիքին, ու ես ուզում եմ հասկանամ, ինչու, սահմանամերձ գոտի, ինչ-որ եթե մենք ուզում ենք աջակցենք ինչ-որ մի ծայրահեղ ընտանիքին, ծայրահեղ բնակվող ընտանիքի, նորից հարցեր են առաջանում, ձեզ որտեղից ֆինանսավորում, որտեղից հագուստ, որտեղից սնունդ, բայց մենք դա բոլորս էլ գիտենք, կան խանութների ցանց, կան սուպերմարկետներ, կան պատգամավորներ ներկայիս գործող կամ նախկինում գործող պատգամավորներ, որոնք որ իրենց գրպանից ասեն կարողանում են ֆինանսապես օգտակար լինեն կազմակերպությանը, բայց չեն սիրում, որ բարձրաձայնեն, ամեն մեկը ասում է, պետք չի բարձրաձայնել մեր անուն ազգանունը։ Ասեք կոնկրետ ովքեր են խոչընդոտում, որ կառույցները, անհատներ։ Խոչընդոտը կայանում է վարչապետի անձնակազմի կողմից, երբ որ իրենք չեն թույլատրում բանակում, ասենք, այցելես զորամաս, սնունդ, քաղցրավենիք, ասենք, տեղափոխես զինվորի համար։ Ինչու՞, մենք առաջներում դա արել ենք։ Ինչո՞վ են պայմանավորում։ Ես դա չգիտեմ։ Եթե դու, ասենք, մտնում ես բանակ եւ կամ այցելում ես զորամաս, ինչու են արգելում։ Ես դա ուզում եմ հասկանալ, ինչու, ի՞նչ խնդիր է դա, բացի օգնելը, ի՞նչ կա այդտեղ, եթե մեզ արգելում են։ Այդ ֆինանսապես օգնությունը կամ հագուստը կամ ենք ծայրահեղ ապրող ընտանիքներին, որոնք որ սահմանամերձ գոտում են ապրում, էլ ինչ որ չափով կարողացել ենք օգտակար լինենք։ Մեզ այդ համագործակցում են հիմնադրամ, օրինակ Սոսա Մայրիկ հիմնադրամը մեզ դա համագործակցում է, որը որ նորից այսպես կոպիտ է գալիս, ասել է, բայց պետք է ասեմ, լրացրել են։ Ինչու՞։ Ինչու՞ չեն թողնում ֆինանսապես օգտակար լինեն ժողովրդին։ Եթե դուք չեք թույլատրում ես, դուք արեք։ Ես ուրախ կլինեմ միայն դրանում։ Դու այսինքն վարչապետի աշխատակազմն է լրացրել։ Իրենց կողմի մարդի կոնկրետ աշխատակազմի ղեկավարների անունները ես չեմ կարող ասել, ովքեր են, ում հրահանգն է դա։ Ես դա չգիտեմ, քանի որ իրականում չգիտեմ, ում հրահանգն է, բայց քանի որ վարչապետի հրամանով է, ես դա հստակ կարող եմ ասել, որը որ պետք չի։ Ես ուղղակի գտնում եմ, որ եթե դուք չեք օգնում, թույլ տվեք, մենք ներքին կարգով մեր ժողովրդին օգտակար լինենք, այդ ազատամարտիկները պարել են մեր հողն ու ջուրը, իսկ դուք այսօր իրավունք չունեք մոռանալու, եւ դու կամ պարոն վարչապետ, դուք իրավունք չունեք դա մոռանալու։